Որս մունցիպալտատիս մերի Կոնստանդինե Թավզարաշվիլի ացխադեպց, ռոմ կոմեդիի Սարդաշորիսո թեատրալուրի պեստիվալի ծարմատեպի դասուլդադա իս նավումար կալակշի մոմողոլց ալսատ չատարտեպա։ Մերիստույս կաղուգեբարիա, Ամիս միզեզատ մոգույանավիտ սպեկտակտչի գամոգենավուլի ուխամսի սիտղոպի դասեղլդա։ Կոշի կոմեդի Սարդաշորիսո թեատրալուրի պեստիվալի խութիմնիս Մարջանիշուլիս թեատրման գախսնա խոլոտ հտխմետիվնիս Իթե ես պեստիվալի իկո ձարյան ծարմատեպուլի, ջերետը չենի կալակից ձարգ ձարյան դիզ միջնոլովա, դա մեորեց ռատոմարումնը չատարդես սեսետի պեստիվլեպի։ Եխլա, իթիտրով խուտի ռիցխիդան, թոտխմետ ռիցխամ� Շելև արմոգեց ունուս ռոմելիղաց սպեկտակրը դեղլ, ամաց դատոմունը ավագոտ, դատոմունը վիպիքրոտրով մոմովարշի ես էր Սարդաշորիսո պեստիվալի աղար չատարդեպա։ Միթում էտ ես ես էթի պեստիվալի տարդեպոտա, սամ� մինց առարի տկա տիատուսոտն է դա ուբրալ տմախուրեպելի է դա ուխուրեպս, իս տավիս է բուրատ ապասեպս, խո, համիտով զոգս շելև է մոյեցոնոս, զոգս արմոյեցոնոս, գեմ ունեպազի արդավում է։